Ամենքից Աստված օրհնի։ Այսօրվա խոսքը, որ պիտի կիսեմ ձեզ հետ, վերնագրել եմ խոսք խաչով։ Իհարկե, վերնագիրս կարելի ասել վերցել եմ Սուրբ Գրքի Եբրայեցիս նամակի 12-րդ գլուխ 24-րդ խոսքից։ Կուզեմ կարդամ սա, ասում է, եւ նոր կտակարանի միջնորդին Հիսուսին եւ այն արյունի սրսկմանը, որ ավելի լավ է խոսում, քան թե Հաբելի արյունը։ Խոսեց Քրիստոսին ենք մոտեցել, նոր կտակարանի միջնորդ Հիսուսին ենք մոտեցել։ Եվ խոսեց նրա արյան մասին, որ ասում է ավելի լավ է խոսում, քան թե Հաբելի արյունը։ Դուք գիտեք, Հաբելն էր, ասենց ասած, Աստծո մարդ էր, որը արդարության համար մեռավ, այսպես կարելի է կարճ համառոտ ասել։ Եվ այդ օրինակը, այդ մահը մեզ շատ բաներ է ցույց տալիս, բացահայտում, հայտնի անում, հասկացնում, հենց Աբելի մահը։ Բայց ասում է, կա նաև մեկ ավելի շատ բան խոսող, ավելի լավ խոսող, շատ բաներ բացահայտող մահ, արյունը, որ ասում է, սրսկված արյուն, այսինքն նկատի ունի Քրիստոսի խաչի մահը, նրա մահն ու հարությունը։ Սա մի գործ է, որ շատ ավելի բաներ է բացահայտում մարդուն համար, այս գործով բացահայտվում է, հայտնի է արվում, իմացվում է, որ կարևոր է մարդու ապրելու կյանքի, հավիտենական կյանքի փրկության համար։ Շատ ավելի լավ է խոսում։ Եվ ես, որ ուշադրություն եմ դարձել, իրականության մեջ բազմաթիվ բաներ է Քրիստոսի խաչը բացահայտում մեզ համար, այդ գործը բացահայտում մեզ համար։ Բայց 4 բան ես ձեզ համար կհիշեցնեմ, որ չծանրացնեմ, որոնք մեզ պետք են հենց փրկության հետ կապված։ Որովհետև Քրիստոսի խաչի գործը բացահայտում է, խաչի գործով մարդը կարող է տեսնել ու հասկանալ թե իրեն, թե իր անձը, թե իր ներնաշխարը, թե իր կյանքը, թե իր ապագան, դրանով կարող է բացահայտել ու հասկանալ, ճանաչել հզոր ամենակարող Աստծուն, նրա որդի Հիսուս Քրիստոսին, տարբեր կողմերից, ժողովուրդ ջան, եւ դրանք կարևոր են, անհրաժեշտ է, որ մարդը իրոք տեսնի, հասկանա, որտեղ դրանով է փրկությունը։ Եվ ես ուզում եմ հիշեցնեմ մի կարևոր իրականություն, որ Քրիստոսի խաչվելը, նրա մահը դա ցույց է տալիս, խոսում է դրա այդ գործը մեզ հետ, դա մեղքի ծանրության հասկանալու հարցն է, որ մեղքը ծանրագույն արարք է եւ շատ ծանրագույն հետևանք ունի, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, մեղքի վարձքը մահն է։ Իրականության մեջ մարդը ամեն օր կարելի ասել շատ մարդիկ ամեն օր հանգիստ այդ գործողությունը կատարում են, այդ արարքը կատարում են, մեղանչում են, մեղք են գործում։ Եվ գուցե շատերը չեն էլ պատկերացնում, ինչ մեծ չարիք են նրանք կատարում։ Ինչ ա եղել, մեկին մի սուտ ասեց, կարծես թե սենց ինքը իր մեջ արդարացնում է։ Մեկին թարս նայեց, մեկի վրա բարկացավ, մեկին չարախոսեց, մեկին բամբ ասեց, գողացավ, հա ինչ մի մեծ վնաս տվեցի, գուցե այսպես է մարդը մտածում։ Սա ինչ հետևանք պիտի թողնի, որ, բայց իրականության մեջ Սուրբ Գիրքը հենց խոսում է, նաև Քրիստոսի խաչն էլ խոսում է, բացահայտում է, որ մեղքի վարձքը, մեղքի հետևանքը, թողած հետևանքը, այդ գործողության հետևանքը, գործի հետևանքը շատ ծանր է։ Հավիտենական մահ է նա բերում։ Իրականության մեջ հենց բանը, մեղքը, Սուրբ Գիրքը բացահայտում է այս իրականությունը, մեղքը դառավ այն գործը, որով ճանապարհ բացվեց, որպեսզի մահը մտնի եւ կյանք կոչվածը, ինչ որ կյանք է, թե ֆիզիկական, թե հոգևոր, թե հավիտենական կյանքը ավիրի, ոչնչացնի։ Ահա նրա տված վնասը, ահա մեղքի վնասը։ Ինչ արեց Եվան օրինակի համար։ Կարծես թե մի հասարակ
քայլ էլի այսպես ասեմ, էլի ճակերտավոր։ Արես մի բան, որ աղակի Աստված ասել էր, ձեզ չի թույլատրվում, մի արեք։ Ձեռքը մեկնեց եւ օգտվեց այն ծառից, որ արգելված էր, որ նրանք օգտվեին։ Եվ սա գիտեք, անիրավ քայլ է, այսինքն իրավունք չուներ, բայց սա կատարեց։ Եվ անիրավությունն է հենց մեղքը։ Բայց տեսնում ենք դրա հետևանքը, եթե մարդը թե հոգևոր կյանքի տեր էր, թե հավիտենական կյանքի տեր էր, թե ֆիզիկական կյանքի տերն էր, այդ մեղք գործողությունով ճանապարհ բացվեց, որ մահը մտնի նրա մեջ եւ ոչ միայն գործողների մեջ, Ադամի եւ Եվայի, այլ ժառանգաբար իշխանություն ստացավ ամբողջ մարդկության վրա, ովքեր այդ մեղքը չէին էլ գործել, Ադամի ու Եվայի սերունդները ընկան մահվան իշխանության տակ, մեղքը ավիրեց ոչ թե մենակ մարդու կյանքը, առաջին մարդու, այլ նրա սերունդի, ամբողջ սերունդի կյանքը։ Ահա մեղքի հետևանքը, որ շատ ծանր է։ Քանի որ նրա թողած հետևանքը ծանր է, հատուցումն էլ շատ ծանր է։ Այս է պատճառը, որ Աստված մարդուն չթողեց հատուցման գործը, որովհետև ոչ մեկ չունեին այդ գինը վճարելու կարողությունը, ծանրությունը։ Ով կարող էր այն ինչ որ մեղքն է փչացրել, վերականգնել կամ տալ, կյանք տալ, հավիտենական կյանք տալ։ Ոչ մեկ չուներ այդ բանը։ Քրիստոսը մեռավ մեր գործած մեղքերի համար, որպեսզի այն վնասը, որ մենք ենք տվել, եւ այդ մեղքով այն ավերումը, որ եկել էր, հատուցում լինի, հատուցում կատարի։ Ուշադրություն դարձեք, Քրիստոսը Աստծո որդին էր, Աստծո թանկագինը։ Եթե մեղքը մեկ ուրիշ գին ունենար, ավելի թեթև մի հատուցումով պրծնել լինել, Աստված իր որդուն խաչը չէր բարձրացնի։ Աստված իր որդուն խաչի մահվան չէր թողնի, որ դատապարտվեր, այսպես ասեմ։ Հենց Քրիստոսի խաչի մահ, որ Քրիստոսը մեռավ խաչի վրա մեր մեղքերի համար, ցույց է տալիս, որ այդ է հատուցումը, այլ ուրիշ հատուցում չկա։ Ընդ որում ցույց է տալիս, որ այդ հատուցման գնի մեջ Աստված պիտի մասնակցի, իր աստվածային արժեքը պիտի այնտեղ դրվի, որպեսզի հատուցումը իրականանա, հավիտենական, ասենց ասած, դատաստան ու եւ հավիտենական մահը խափանվի եւ հավիտենական կյանքը լույսի մեջ բերվի։ Հակառակ դեպքում նորից եմ ասում, Աստված իր որդուն այդ խայտառակ մահվանը չէր մատնի եւ այդ ցավերին ու տանջանքներին չէր թողնի, որ գնար։ Որտեվ Քրիստոսին մենակ խաչի վրա ենք տեսնում տանջվել, նա առավել տանջվեց, լավ իմացեք, որտեվ ինչքան որ ծանրություն ուներ մեղքը, ինչ պահանջ որ կար դրա հետ կապված, հավիտենական տանջանքի նա հատուցեց այդ տանջանքը։ Եվ հարություն առավ, մենք գիտենք։ Ուրեմն հենց սա որ պետք էր որ Քրիստոսը մեռներ մեր մեղքերի համար, ցույց է տալիս, այո, մեղքի վարձքը մահն է, դրա համար նա մեռավ։ Թող ոչ մեկ օրինակի համար չմտածի այլ ճանապարհների վրա, այլ ուղղության վրա, որ ես իմ գործած արածների հետ կապված մի ձև տակից դուրս գգամ։ Ապաշխարող մարդը նախ պիտի հասկանա, որ իր արածը իր աչքին եթե թեթև է երևում, մի փոքր սուտ, մի փոքր վնաս, ապա իրականության մեջ իր աչքին է թեթև երևում, բայց իրականության մեջ դա շատ ծանր է։ Հենց Քրիստոսի մահն է դա ցույց տալիս, որ Հիսուսը մեռավ մեր մեղքերի համար, մեռավ դրա համար։ Երկրորդ կարևոր մի բանի մասին կուզեմ ներկայացնել, որ Քրիստոսի խաչը խոսում բացահայտում է։ Դա սա է, որ եթե որ ամբողջ աշխարհը, բոլոր մարդիկ մեղավորներ են, բոլոր մարդիկ մեղավոր ու դատապարտելի են։ Դա ցույց է տալիս Քրիստոսի խաչը, որովհետև ուզեմ ձեզ համար մի համար կարդամ երկրորդ Կորինթացիս 5:14-15, վասնզի Քրիստոսի սերը ստիպում է մեզ, որ սա ենք միտք անում, թե եթե մեկը ամենի տեղը մեռավ, ուրեմն ամենը մեռած են։ Եվ ամենի համար մեռավ, որ կենդանի լինողները այլևս ոչ թե իրենց անձերի համար կենդանի լինեն, այլ նրա համար, որ իրենց համար մեռավ եւ հարություն առավ։ Ուրեմն ինչ է խոսում։ Ասում է, սա է ցույց տալիս Քրիստոսի
մահը, որ եթե նա ամենքի տեղը մեռա, ուրեմն ամենքը մեռած են, այսինքն նկատի ունի, եթե Քրիստոսը բոլորի համար է մեռել, բոլորի փոխարեն է մեռել, այսպես նաև ասեմ, բոլորի համար եւ բոլորի փոխարեն, դա նշանակում է բոլորը այդ պարտքը ունեին, բոլորը մեղավորներ էին ու դատապարտելի են, բոլորի համար սպասում էր դատաստան, պատիժ, մեղքի պատիժ, եթե բոլորի համար մեռավ, եթե արդարներ կլնեին, մաքուրներ կլնեին, լավեր կլնեին, Տերը նրանց համար չէր մեռնի, Տերը ասեց, ես չեմ եկել արդարների համար, այլում համար, մեղավորների համար, բայց դրանով ինքը Տերը չուզեց ասել, որ կան, ասենց ասած, մարդիկ, որոնց համար ես չեմ մեռնելու, որովհետև նրանք արդարներ էին, ուղղակի մարդիկ կային, որ իրենց արդար էին տեսնում, իրանք իրենց մեղավոր չէին տեսնում, հենց Քրիստոսի խաչը սա է, այս խոսքն է մեզ հնչում խաչից, Քրիստոսը առանձնահատուկ, յուրահատուկ ամեն մեկիս համար մեռավ, ամբողջ աշխարհի համար մեռավ, սա նշանակում է մենք մեղավորներ ենք եւ դատապարտելի, մեղք ունեինք, որ մեր համար մեռավ, մեր փոխարեն մեռավ, մեր տեղը կանգնեց, մեր փոխարեն հատուցումը տվեց, ունեինք պարտքը, որ այդպես էր, եւ սա շատ կարեւոր է բանի համար, մարդու ապաշխարության համար, նորից պիտի ասեմ, մարդիկան չեն ուշադրություն դարձնում Քրիստոսին, Քրիստոսի խաչին, որովհետեւ իրենց նաեւ մեղավոր չեն տեսնում, որովհետեւ իրանք մտածում են ինչպես Տիրոջ ժամանակներ էլ նաեւ հիմա արդարներ են եւ մեզ պետք չի Քրիստոսը, ինչի համար է մեզ պետք Թող մեղավորները մտածեն իրենց մեղքերի համար։ Այնքան մարդկանց ենք հանդիպել, որոնք այս բանի համար ուշադրություն չեն դարձնում հենց Քրիստոսին, Քրիստոսի խաչին։ Բայց իրականության մեջ այն մարդը, որ գիտակցում է, որ ինքը մեղավոր է եւ դատաստան է իրեն սպասում, դատապարտություն կա իր վրա եւ շուտով այդ բանը պիտի կատարվի, ինքը խառնվում է իրար։ Ոնց որ Պողոսը խոսում է այդ թեմաներով եւ հասկանում է, որ ինքը մահվան մեղքի իշխանության տակ է, ասենք, ներկայացնում է մեղավոր մարդու վիճակը եւ ասենց աղաղակում է. «Ինչ ողորմելի մարդ եմ ես, ով ինձ կազատես մահվան մարմնից»։ Եվ խաչը սա է ցույց տալիս. «Ով մարդ, դու մեղավոր ես, աշխարհի համար Քրիստոս մեռավ, ամեն մեկի համար մեռավ»։ Քրիստոս մեռավ բոլոր ժամանակների, Ադամից սկսած մինչև աշխարհի վերջ ծնված բոլոր մարդկանց համար։ Անկամ Քրիստոսը մեռավ նրանց համար, ովքեր որ դեռ աշխարհ էլ չէին եկել, ասենք լույս աշխարհ չէին եկել, բայց որպես մարդեություն ձևավորված էին։ Շատ երեխաներ կան, չէ, որ դեռևս լույս աշխարհ չեկած, բայց իրանք հոգի են, կենթանի են, հենց իրենց մոր արգանդում են մեռնում։ Չէ, այդպես կան շատ։ Նրանց համար էլ Տերը մեռավ, լայմացիկ։ Նրանց համար էլ էր Քրիստոսի մահը։ Որովհետև նրանք էլ կյանք չունեցողներ էին, այսինքն ֆիզիկապես կյանք ունեին, բայց Ադամից, ոնց որ ասեցինք, այն մեղքը, որ փչացրեց Ադամի կյանքը, փչացրեց Ադամի սերունդի կյանքը, իրանք ադամական էին, որ պիտի ծնվեին, հոգևորապես մեռած պիտի ծնվեին։ Հիսուսի մահը նրանց համար էր։ Մեկ ուրիշ կարևոր, ասենց ասած խոսք հայտնություն, որ արդեն ներկայացնում է Աստծուն եւ մեզ էլ նորից մղում է ճիշտ վերաբերվելու մեր փրկության հարցում, որ Աստված կատարյալ Սուրբ Աստված է եւ Աստծո մոտ մեղքը անպայման դատապարտված է։ Այսինքն նա Սուրբ է կատարյալ, մաքուր է, իր մաքրությունը, սրբությունը, արդարությունը չի թույլ տալիս անսրբությունը, կեղտոտությունը, մեղ կոչվածը իր ներկայության մեջ մնա առանց դատապարտության, որտեղ մեղք ընդեղ պատիժ, որտեղ մեղք ընդեղ հարված, ուրիշ բան է թե երբ, այո Աստված մի օր է որոշել այդ պատժի համար, դատաստանի օր, բայց ամբողջ հարցը է, որ այո կա, ոնց որ ասած մեղավորը պիտի պատժվի Աստծո առաջին, Այնտեղ որտեղ մեղ գտնվեցավ, այնտեղ Աստծո հարվածը պիտի գա, բայց հարց առաջանում Քրիստոսի խաչը ինչպես է դա ցույց տալիս։ Սուրբ Գիրքը ներկայացնում է հետևյալ իրականությունը. Քրիստոսը դարձավ Աստծուց ուղարկված այն մեկ անձը,
որը ամբողջ մարդկության բոլորիս տեղը կանգնեց եւ մեր գործած բոլոր մեղքերը, հանցանքները համարվեց իր վրա, իրեն վրա դրվեց, իրեն համարվեց, մենք գործեցինք մեղքը, մեր գործած մեղքի համար պատասխան տվողը ինքը դառավ, ինքը մեղք չգործեց, բայց մեղավորի, ասենք ասած, վիճակի մեջ կանգնեց, ես էի մեղավորը, իմ տեղը, մեղավորի տեղը կանգնեց, կներեք, իմ տեղը կանգնեց, որպեսզի այն ինչ որ ինձ հետ պիտի անեին, իր հետ անեն։ Եվ ինչ կատարվեց, երբ որ Քրիստոսը կանգնեց այդ տեղում, sense կարելի ասել, Աստծո ձեռքը չերերաց, Աստված հարվածեց իր որդուն, որովհետև մեր մեղքերը իր որդու վրա էր դրված եւ պիտի արդեն որպես իր վրա դրված մեղքեր պիտի Աստված արդար վերաբերմունք ցույց տար, համաչափ վերաբերմունք ցույց տար։ Եթե մեղքի վարձքը մահն է, պիտի հարվածը մահ լիներ։ Այսի ցուցատալիս Աստծո արդարությունը, կատարյալ մաքուր սուրբ լինելը, որ կապ չունի, անգամ եթե իր որդին այդ դերում կանգնած, դերքում կանգնած, Աստված իր սրբությունից ետ չի քաշում, ասի դե իմ որդին է։ Ոնց կարամ հարվածեմ կամ ավելի թույլ պատիժ մի լինի։ Եվ դա խոսում է օրինակ Եսայի 53-րդ գլուխ 6-10-րդ խոսքերը, կուզեմ ձեզ համար կարդամ։ Մենք ամենքս ոչխարների պես մոլորվեցանք։ Յուրաքանչյուրը իր ճանապարհին դառավ։ Եվ Տերը նրա վրա դրեց մեր ամենքի մեղքը։ Տեսեք ինչ արեց Տերը։ Տերը նրա վրա դրեց մեր ամենքի մեղքը։ Իմ մեղքը, քո մեղքը, մեր արածները Հիսուսի վրա դրվեց։ Դրա համար Քրիստոս մեռավ։ Նա մեղքի հատուցում իրականացրեց, ոչ թե սովորական մի մահ էր։ Եվ 10-ում ասում է, բայց Տերը հաճեց, տեսեք ինչ է ասում, բայց Տերը, Աստված, հաճեց նրան զարկել, ցավեցնել, երբ որ նրա հոգին մեղքի զոհ արավ։ Եվ շարունակությամբ ասում, նա պիտի սերունդ տեսնի եւ օրերը երկարացնե եւ Տիրոջ հաճությունը պիտի հաջողվի նրա ձեռովը։ Բայց փաստ ասում, Տերը մեր մեղքերը նրա վրա դրեց ու Տերը հաճեց, կամեցավ։ Աստծո սրբության պահանջն էր։ Եթե անգամ իր որդու վրա է մեղք դրվել, ուրեմն պիտի հարված այդ տեղի վրա գա։ Որտեղ մեղք, այնտեղ հարված։ Դրա համար, եթե օրինակի համար այսօր մարդը տեսնում է իր մեղավորությունը, ապա նա պիտի վախենա ապագայից, վախենա արդար ու սուրբ Աստծուց, դատաստան անող Աստծուց։ Վերջ, դրա համար քննենք մեր անձերը, ուշադիր լինենք, Սուրբ Գիրքը լիքը տեղեր է ասում։ Առավելևս թող վախենա մարդը, որ հասկացե գիտակցել է մեղավորը ու դեռ Քրիստոսին չի ընդունել։ Եվ վերջապես մեկ կարևոր բան էլ, որ սերն է, Աստծո կատարյալ սերն է, սիրո մեծությունը, որ Հովհաննես 3:16 օրինակ ասում է, չէ, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որ ամեն նրան հավատացող չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Աստծո սերը Քրիստոսին ուղարկելն էր։ Աստծո սերը Քրիստոսին խաչը մեր մեղքերի համար բարձրացնելն էր, մահվան մատնելն էր։ Սա ցույց է տալիս Աստծո անկեղծ եւ անկախ սերը։ Այսինքն Տերը խոսում էր իր ժողովրդի հետ, մինչև Քրիստոս էլ խոսում էր, որ ես ձեր կորուստը չեմ ուզում, ես ձեզ սիրում եմ, դուք իմ համար թանկ եք, ետ դարձեք, բայց պարզապացուցվեց նաև, որ Տերը անկեղծ է իր խոսքերի մեջ, ոչ միայն ուրիշ գործերով, այլ հատկապես Քրիստոսի խաչի գործով ցույց երևաց, որ Տերը անկեղծ է իրոք։ Աստված գիտեր, որ ոչ հրեշտակ տալով կփրկի, ոչ միլիոններ ու եսիմ ադամանտներ տալով, որդին ինքը Աստված պիտի այդ փրկության գործը կատարի, այդ բանով, սենց ասած գնով, Աստված չխնայեց իր որդուն, ամենաթանկագինը տվեց մեզ համար, այսինքն Աստծո սերը շնորհքից է գալիս իրա, որ նա արժանացնում է մարդուն այդ վերաբերմունքի, բայց մարդը իրականության մեջ իրա ոչ մի բանով դրան արժան չէ, բայց Աստված հաշվի չի առնում մարդու արժանիքները, որովհետև սիրում է, անում է։ Եվ տեսանք նաև կարելի ասել սրա մեջ երևաց Աստծո
անաչառ համապարփակ սերը։ Այսինքն անես չէ ոմանց կսիրի, օրինակ ազգի, սերի կամ ինչ-որ մի բանի պատճառով ոմանց էլ չի սիրի, Աստված ամբողջ աշխարհը սիրեց։ Համապարփակ է։ Նրա սերը, սիրո ձեռքերը որ բացված են, ամբողջ աշխարհն ասես գրկած։ Քրիստոսը ամբողջ աշխարհն էր գրկե խաչի վրա։ Որպես իր սիրո նշան, սիմվոլիկ ձևով ասած։ Չկա մեկը, որ անտեսված է։ Եթե թող մարդը չասի Աստված ինձ անտեսել է։ Այդպիսի բան չկա։ Եթե ինքը դժբախտության, դժվարության խնդիրների մեջ է, իր պատճառով է, Աստծո սերը մերժած լինելու պատճառով է։ Արի Քրիստոսին կտեսնես Աստված քեզ սիրում է թե չէ։ Ամենամեծ հարցը կլուծի։ Կյանքի հարցը կլուծի եւ քո հետ կլինի։ Եվ նաեւ կատարյալ սեր է երևում, Աստծո սերը, որ կատարյալ է, այդ էր ամենաբարձր արժեքը Աստծո մոտ։ Ինքը իրանց իր որդին եւ Տերը տվեց մեզ համար։ Ուրեմն դրա այլ ցուցատալիս, որ մենք համարձանք Քրիստոսին Աստծուն, որտեւ Քրիստոսի խաչը ցուցատալիս, որ Աստված շատ է սիրում մեզ, հավատարիմ նվիրված է եւ կամենում է մեր կյանքը, մեր փրկությունը։ Եվ ինչ որ Աստված դրանից հետո պիտի տա ավելի փոքր բաներ են, քան թե Հիսուսը լավ իմացեք։ Թեպետ արժեքավոր են, դրանով չեմ նրսեմացնում, երկնքի արքայություն, հավիտենական կյանք, ժառանգություն եւ այլը, բազմաթիվ տիտղոսներ, փառքեր, որ Տերը պիտի տա իր թագավորության մեջ։ Տերը օրհնի մեզ, ուրեմն իրոք Քրիստոսի խաչը խոսում է մեզ հետ, ինչպես կարդացինք էլ, ավելի լավ, քան Աբելի եւ Աբելի արյունը, որտեվ Աբելի գործը այսպիսի բաներ չի բացահայտում, չկա որ խոսի, ուրիշ բաներ, ավելի թեթև, բայց Տիրոջ խաչի գործը մեզ հետ խոսում է կարևոր մեր փրկության հարցերի շուրջը։ Կուզեմ, որպեսզի աղոթք անենք, փառավորենք Աստծուն, շնորհակալ լինենք Քրիստոսի համար եւ ինչ որ խոսեց մեզ հետ Տերը, լսենք, որովհետեւ խոսքեր կան, որ մարդու համար կարող են լինել, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, կյանքի խոսքեր, այսինքն դրանք լսող ընդունողը կյանք է ստանում։ Բայց այդ նույն խոսքերը, որ կարող էին կյանք տալ, դառնում են դատաստանի խոսքեր։ Այսինքն դրանք լսեցին եւ չընդունեցին, հենց դրա պատճառով պահանջվելու է, որ քեզ տեղեկացվեց, քեզ փրկությունը տրվեց, դու մերժեցիր, դրանով հաստատեցիր քո դատաստանը, դատապարտելի լինելը։ Աղոթք անենք։